Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում մազերի կտրման բարենպաստ օրերն են։ Իհարկե, ձեզ կներկայացնեմ միայն բարենպաստ օրերը։ Անբարենպաստ օրերը չեմ ներկայացնի, կարող եք ձեզ մոտ գրանցել, նաև իհարկե անպայման ուշադրություն դարձրեք լուսնային օրերին, քանի որ լուսնային օրերը միշտ չեն, որ ամբողջ օրվա ընթացքում են։ Միգուցե դուք կտրեք երեկոյան և արդեն հաջորդ լուսնային օրը լինի։ Եվ այսպես, բարենպաստ օրերն են մազերի կտրելու համար։ Ապրիլի 2-ը և 3-ը, լուսնային 13-րդ և 14-րդ օրերը, ապրիլի 6-ը, լուսնային 17-րդ օրը, ապրիլի 24-ը, լուսնային 5-րդ օրը և ապրիլի 30-ը, լուսնային 11-րդ օրը։ Լավ օրեր են մազերը կտրելու համար։ Ապրիլի 12-ը, լուսնային 23-րդ օրը, ապրիլի 15-ը, լուսնային 26-րդ օրը և ապրիլի 21-ը, լուսնային 3-րդ օրը։ Չեզոք օրեր են մազերը կտրելու համար։ Ապրիլի 1-ին լուսնային 12-րդ օրը, ապրիլի 7-ին լուսնային 18-րդ օրը, ապրիլի 19-ին լուսնային 30-րդ օրը և ապրիլի 26-ին լուսնային 7-րդ օրը։ Այսքանը սիրելիներս։